Ինչն է կոնկրետ օրակարգում։ Ինչ է քննարկում։ Օրակարգում իրավիճակի ներկայացումը եւ ստեղծված իրավիճակում խորհրդակցության նման մի բան, ով ինչա պատկերացնում, ոնց է ներկայացնել վարչապետին, ինչ է կարծում, ինչ պետք է։ Օրինակ Արցախի ճանաչում Արայիկ Հարությունյան որդորում է ճանաչել Արցախի։ Դրա մասին էլ է խոսք գնացել, ընդհանուր այդ իրավիճակի մասին խոսակցություններ եւ ապագայի մասին մտքերի փոխանակություն։ Իսկ ինչ դիրքորոշում ունեին խոսակցությունը, ինչ են կարծում, պետք է այս պահին ճանաչել Արցախի անկախությունը։ Տարբեր։ Ձեր խոսակցությունը ինչ է կարծում, ինչ պետք է անի։ Մեր խոսակցությունը միասնական դիրքորոշում չունի, եթե այս պահին անվտանգության խնդիր կա դրված սեղանին, մենք իհարկե խոսակցության ծրագրերում միացման կողմնակից ենք ավելի շատ, 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը կյանքի կոչելու դիրքորոշում ունենք, բայց այս պահին, եթե դա անվտանգության խնդիրները առաջացնելու, մենք դեմ չենք լինի նաև անկախության ճանաչման։ Արցախի անվտանգության մասով միասնական որոշում եղավ վերջնական։ Ինչի մասին։ Արցախի անկախության ճանաչման մասով։ Ոչ, այդ հարցը դեռ չքննարկվեց, քննարկվեց տարբեր կողմերի դիրքորոշումը, բայց վերջնական որոշման իհարկե այս հետ ֆորմատը չէր, որ պետք է հանգվեր։ Իսկ վարչապետի դիրքորոշումը։ Ես չեմ կարող, այդ վարչապետի իր դիրքորոշումը չի հայտնել, համաձայնվել է, այդ շնչած շատ կարծիքներ եւ այն ինչ վարչապետը ասել է այդ հանդիպման ընթացքում, հնչել է նաեւ հրապարակային տիրույթ։ Իսկ նորից այսպեսի հանդիպում նախատեսված է, այսինքն նորից հանդիպում։ Դրա մասին չի խոսացվել։ Որոշում չի կայացվել, հա, փաստորեն։ Ընդհանուր ավելի շատ հրավիրել էր, որ քաղաքական ուժերը իրենց դիրքորոշումները ներկայացնեն, ի՞նչ հասկացա։ Իր դիրքորոշումը ասի եւ լսի մյուսների պատկերացումները։ Իթիվս մտահոգությունների արդյունք խոսել եք դավաճանների վերաբերյալ, որոնց վերաբերյալ հենց վարչապետն է գրառում արել։ Ես նման խոսակցություն չեմ հիշում։ Հպանցիկ, հպանցիկ։ Հպանցիկ անդրադարձում։ Ընդհանուր տիրող մթնոլորտի մասին ախոսքը, ոչ թե կոնկրետ դավաճանների։ Բանակցությունների հետ կապված որևէ հարց չի քննարկվել, ինչի շուրջ ենք բանակցում, երբ պետք է նստենք բանակցություններ սեղանի շուրջ եւ որ կետից սկսենք բանակցել։ Քննարկվել է եւ դա այն է, ինչ որ հրապարակային տիրույթում եղել է, ուրիշ գաղտնի բան չկա, որ այնտեղ խնդրել է, իսկ հրապարակային տիրույթում ոչ։ Որ կետից ենք սկսելու բանակցությունները, որոշված է, ինչի շուրջ ենք հիմա։ Ես կարծում եմ, որ կառավարությունը ամեն ինչ որոշում է մարտի դաշտում եւ այդ գետը, որը որից պետք է սկսել բանակցությունները, մարտի դաշտում եւ կոնկրետ պահին է որոշվելու, ոչ թե հիմա։